Հայաստանի Հանրապետության կառավարության 2021-26 թվականների գործունեության միջոցառումների ծրագիր հաստատելու մասին հարցազեկուցող փոխվարչապետ Մեր Գրիգորյան, խնդրեմ պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 146-րդ հոդվածի և Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակարգի 3-րդ և 4-րդ կետերի համաձայն կառավարության հաստատմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների գործնության միջոցառումների ծրագրի նախագիծը։ Սույն թվականի օգոստոսի 26-ին ազգային ժողովի կողմից հավանության արժանացավ կառավարության ծրագիրը, որի հիմքի վրա մշակվել և ներկայացվում է միջոցառումների ծրագիրը։ Ծրագիրն ունի հետևյալ կառուցվածքը. Ըստ նախարությունների և մարմինների ամրագրված են ռազմավարական նպատակները, դրանց հասնելու միջոցառումները, ակնկալվող արդյունքները ըստ միջոցառումների, ժամկետները, համակատարողները և ֆինանսավորման աղբյուրները։ Թվով 439-ը հիմնական նպատակներից և 1276 միջոցառումներից բաղկացած ծրագիրը հիմնված է կառավարության հանձնարարությունների, այդ թվում 21 թվականի հունիսի 20-ի խորհրդարանական արտահերտ ընտրություններում քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրի և քարոզ արշավի ընթացքում տրված նախընտրական խոստումների, ինչպես նաև Հայաստանի վերափոխման մինչև 2050 թվականի ռազմավարության թիրախների վրա։ Հարկ եմ համարում նշել, որ ներկայացված նախագիծը արտացոլում է նաև ՀՀՄ համապարփակ և ընդլայնված գործընկերության համաձայնագրով Հայաստանի ստանձնած պարտավորությունների կատարման ընթացքը, ինչպես նաև Եվրոպական Միության տնտեսական և ներդրումային պլանի ներքո Հայաստանին տրամադրվելիք 2.6 միլիարդ եվրո աջակցության փաթեթի շրջանակներում իրականացվելիք ծրագրերը։ Միաժամանակ պետք են գծեմ, որ ներկայացված փաստաթուղթը համահունչ է ինչպես Եվրասիական տնտեսական միության ռազմավարական ծրագրերի հիմնական դրույթներին, այդպես էլ այլ միջազգային կազմակերպությունների և դոնորների Հայաստանի համար հաստատված ռազմավարական գործընկերության շրջանակների հետ, մասնավորապես քաղաքականության թիրախների և նպատակների առումով։ Կցանկանայի առանձնացնել, ՄԱԿ Հայաստան հաստատված կայուն զարգացման գործընկերության 21-25 շրջանակը, Արժույթի միջազգային հիմնադրամի 19-22 տնտեսական և ֆինանսական քաղաքականությունների հուշագիրը, Համաշխարհային բանկի 19-23 երկրի հետ գործընկերության շրջանակը, Ասիական զարգացման բանկի 19-23 երկրի գործընկերության ռազմավարությունը, Վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի 19-24 երկրի համագործակցության ռազմավարությունը։ Ցանկանում եմ շեշտել, որ ծրագիրը պետք է դառնա կառավարության հիմնական աշխատանքային պլանը, իսկ միջոցառումների մասով ինդիկատիվ ֆինանսավորումը պետք է կողմնորոշվիչ լինի առաջիկա միջնաժամկետ ծախսային ծրագրերի և տարեկան բյուջեների պլանավորման համար։ Միջոցառումների ծրագրի նախագիծը մշակվել է պետական մարմինների առաջարկությունների հիման վրա և անցել է համապարփակ և մանրամասն քննարկումների մի քանի փուլ։ Այսպիսով առաջարկում եմ հաստատել Հայաստանի Հանրապետության կառավարության 21-26 թվականների գործնական միջոցառումների ծրագիրը։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մի բան խնդրեմ, մենք չի բացառվում, որ խմբագրական 1-2 շտկումներ անենք, մինչև հրապարակելը, եթե ընդունվի։ Պարոն Գրիգորյան, պետք է արձանագրել, որ ըստ էության միջոցառումների ծրագրի մեջ ներառված են այն բոլոր միջոցառումները, որոնց մասին մենք հրապարակային հայտարարել ենք ներդրումային կրթության ոլորտում, գիտության ոլորտում, ենթակառուցվածքների զարգացման ոլորտում, սոցիալական աջակցության ոլորտում։ Ես նկատի ունեմ, ըստ էության այս ծրագրի մեջ որևէ նորություն չկա, որովհետև ամեն ինչ քննարկել ենք նախընտրական շրջանում, կառավարության ծրագրի քննարկման շրջանում, և ըստ էության մեր հրապարակային հայտարարությունների իրագործման պլանն է այստեղ ներկայացված, և փաստաթուղթը նաև հրապարակային է, և
ես կարծում եմ, որ շատ մանրամասներ քննարկելու անհրաժեշտություն չկա, որովհետև կրկնվելու ենք, ասելու ենք այն, ինչ որ մինչ այսօր տասնյակ անգամ այդ թվում կառավարության նիստերի ընթացքում բարձրաձայնել ենք եւ հիմա այլ օրակարգի երկրորդ հարցի շրջանակներում նաեւ էլի այդ միջոցառումների որոշակի հատվածներ իրականացնելու մասին որոշումներ են կայացնելու, այնպես որ սա այս աշխատանքը մեր համատեղ քննարկումների ըստ էության կոնսպեկտն է եւ իրագործման կոնկրետ պլանը։ Եվ այդ առումով խնդրեմ, եթե որևէ ասելիք կա, որևէ շատ կարևոր առանձնահատկություն կա, որի մասին կառավարության անդամները կուզենան բարձրաձայնել, համեցեք։ Չկա, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։